Ռուսաստանը ողջունում է BRICS-ի միանալու Ադրբեջանի որոշումը։ Այս մասին Լենտա.ru ընդված հարցազրույցում ասել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի միջազգային հարաբերությունների կոմիտեի նախագահ Գրիգորի Կարասինը։ Նա արձագանքել է կազմակերպության անդամ դառնալու Բաքվի խնդրանքին։ «Մենք ողջունում ենք մեր բարեկամ Ադրբեջանի ցանկությունը մասնակցելու BRICS-ի աշխատանքներին որպես լիերավ անդամ։ Մենք կշարունակենք աջակցել դրա իրականացմանը»։ Սակայն BRICS-ի նոր անդամների ընդունելու հստակ մեխանիզմ դեռ չի մշակվել։ Սակայն կարծում եմ, որ առաջիկա տարիներին դա կիրականացվի, հայտնել է կոմիտեի նախագահը։